pieniądze z dodatku między archiwizacją Bora, a żoną Bora, a żoną Bora, a żoną Bora, a żoną Dansa wolę do pojca rozmi to sukcyje, znaczy jak mogła na dans być. Mówię, że tu jest na dan, dlatego przejdź, jak to nie jest na mnie. Dnes je vara ličnost, porodala vrata. Dnes je vara Արցախի որքանով ենք մենք հաշտ այս իրականության հետ։ Որևէ վարքյան չեն կարող հաշտ լինել, որովհետև սա մեր գողացված կենսագրությունն է։ Անկեղծորեն ասած, ամոթով եմ ես գալիս Եռաբլուր, ինչպես միշտ ասել եմ։ Եվ այդուհանդերձ մեզ համար ուխտի օրը ոչ թե սոսկ հիշատակելու, այլ ինքներս մեզ հիշեցնելու։ Իսկ այն, որ այսօր Արցախի կորուստը, ես հավատում եմ ժամանակավորապես, ուղղակի օրեն անպատվություն է մեզ համար, և միևնույն ժամանակ գողացված ուրախության իրականություն, ես պետք է մղի անընդհատ պայքարի և ոչ հակառակը, ոչ սկալու, ոչ ողբալու, այլ ինքնաճանաչողություն ունենալու, ինքնասրբագրվելու և մղվելու պայքարի, հակառակ նրան, թե աշխարհ ինչ կասի, հակառակ նրան, թե այս ներքին թշնամական իշխանությունը ինչ կասի։ Դրանք առհասարակ Արցախը մոռացության են մատնել, անգամ ինչ այս բա որևիցե խոսք չկա ուղված։ Այո, և ոչ միայն Արցախ, այլ վերակոչելով Լեռնային Ղարաբաղ, այն մարդիկ, ովքեր ակնան իրենց հայրենիքներին համարում, Աղդամը հայրենիքներին համարում իրենց, այն մարդիկ, ովքեր ճչում էին ամենաբարձր, որ Արցախ Հայաստանը է, վերջ, այն մարդիկ, ովքեր պարում էին Շուշիում, գլխապատար, անմնացորդ, և պարզ մարդկային իմաստով են մարդիկ, ովքեր Արցախցու հացն են կերել, հիմա ուրացել են, և այո, պատասխանատունել, մեղավորնել, պատմության խարաննել, ներկայի խարաննել, մեր գողացված կենսագրության խարաննել, Նիկոլ Փաշինյան անունով երևույթի ճակատին է, ուրիշ տեղ չի։ Սրբազան, իսկ ինչ ընթացք է ունենալու շարժումը, հա, սեպտեմբերին ինչ գործողություններ սպասեմ։ Նայեք, անընդհատ նույն մի հարցրեք, դա խնդրում եմ, այն ինչ որ տեղի է ունենալու, դուք մասնակից եք լինելու։ Անհնազանդության ակցիաներ են լինելու։ Ինչ որ պետք է լինելու, պետք է լինի, որովհետև մենք ոչ ժամանակ ունենք կորցնելու, և ոչ էլ մեզ այդ հնարավորությունը տրվածը որպես ազգ շարունակելու նույն ընթացքը մեր կյանքի։ Մենք պետք է փոխենք այս ընթացքը, և այս ընթացքը ոչ միայն ներկային է կապված, այլ ամբողջ պատմությունը բեկելու մասին։ Մենք շատ լավ ենք հասկանում, թե ծանրությունը, թե դժվարությունը, թե բարդությունը, բայց
ինչպես Եռաբլուրում մեր տղաներն են։ Մենք իրենց հետ նույնանալու պատմություն ունենք։ Եվ դրա համար եմ ասում, թե զարգացող այս ամբողջ գործընթացները, եւ թե այլ հնարավորություն չունենալու տարբերակներ մեզ մղելու են մեր այս ընթացքը բեկելու, կասեցնելու, բեկելու եւ նաեւ ողջ պատմության ընթացքը, որովհետեւ շատ բան կախված այսօրվանից։ Նժարին ընդհանրապես մեր ոչ միայն գոյությունն է դրված, այլ պարզ մարդկային օրը մեր պատիվն է դրված, պատասխանատվություն այս մեծ նահատակների առջև։ Սրբազան, դուք խոսել էիք Արցախ վերադառնալու մասին, ի՞նչ ծրագիր կա Արցախ վերադառնալու, եւ օրերս Նիկոլ Փաշինյանն ասում է, որ այնպես ինչպես որ պատկերացնում են շատ շրջանակներ, այդ թվում նաեւ Արցախի ղեկավարությունը իրատեսական չէ այդ կերպ Արցախ վերադարձը։ Դուք ի՞նչ ծրագրով, ինչպես եք պատկերացնում արցախցիների վերադարձը։ Արցախցիների վերադարձը երեք եսիմ խոսքի մեջ եմ ձևակերպել։ Աշխարհաքաղաքական բոլոր կենտրոնների քաղաքական եւ բարոյական հիմքերում է գտնվում։ Չկա մի ազդեցություն ունեցող պետություն կամ ներկայացուցիչ, որ այդ մասին խոսած չլինի, որ սա պարզ մարդկային իրավունքից մինչև հավաքական իրավունքի իրացումը նշանակում։ Եվ այո, շատ իրական է դա, նույնիսկ թշնամի պետության ղեկավարն է դրա մասին խոսել, անշուշտ իր պատկերացումները այլ են վերադարձի մասին, բայց անդրադարձել այդ թեմային։ Մենք պատկերացնում ենք, որ նախ բանակցային օրակարգում, որ բանակցություններ գոյություն չունեն, այս մարդիկ ինչպես ամեն ինչ մեջ ակնհայտ նաև սուտ են խոսում հիմա, որովհետև մենք գիտենք գոյությունի հարկադրանք, թելադրանք, պարտադրանք, եւ բանակցություններ որպես այդպեսին գոյություն չունեն։ Բանակցային գործընթացների մեջ ամեն գնով պետք է ներառվեն եւ ընդգրկվի արցախցիների Արցախ վերադարձի իրավունքը միջազգային անվտանգային երաշխիքներով։ Եվ սա իրատեսական է։ Ցավոք սրտի, այս բոլորին խոչընդոտողը Հայաստանի իշխանություն կոչվածն է։ Սրբազան, իր վերջին ասուլիսում Փաշինյանը ասաց, որ 13 կետից բաղկացած համաձայնություն կհնարավոր է փաստաթուղթ ստորագրվի։ Հնարավոր փաստաթուղթի դեպքում դուք չեք կարծում, որ մեկը միշտ Արցախի հարցը կարող է փակվածել։ Ոչ միայն Արցախի հարցը, մենք նախ չգիտենք, թե ինչ փաստաթուղթ է դա, ինչ կետեր են ներառում։ Բացարձակ չգիտենք, եւ եթե Ադրբեջանը համաձայն է, եւ կարծում եմ, որ համաձայն չի, որքան գիտեմ, արտգործնախարարությունը արդեն արձագանքել է նրանց։ Սա նշանակում է պարզապես, երեկ էլ մենք գնահատականը տվել ենք, սա նշանակում է ամեն գնով ձգտել խաղաղություն ուրալ, ինչ որ բան ստորագրել եւ առաջին հերթին ծախել սեփական ժողովրդի վրա, որ այս խաղաղությունն են բերել, որ գոյություն չունի, եւ երկրորդ նաեւ ինչ որ կերպով խուսափել այն պարտավորություններից, հարկադրանքներից այս պահին, ի նկատի ոչ ընդհանրապես, որոնք իր առջև դրված են։ Սա իր սեփական կաշին եւ իշխանությունը պահելու ուղղակիորեն քաղաքականությունն է, եթե չասեմ չակերտավոր ասած քաղաքականություն։ Սրբազան, եկեղեցի իշխանությունը նման բան գոյություն չունի աշխարհում, այդպիսի բան չի լինում, եթե պայմանագիր են ստորագրում, ուրեմն համապարփակ են ստորագրում, եթե ոչ, ոչ։ Ես երեկ նաև Գրանադայի օրինակն եմ բերել, ծաղրալից օրինակ, երբ մարդը գնում առանց մյուս կողմի ինչ-որ բան է ստորագրում, կարծես սպիտակ թղթի վրա ստորագրեք, հետո մնացած ինչ ուզմեք դրեք տակը։ Եկեղեցի իշխանություն, հա, հարաբերությունները վերջնականապես խզված են, հաշվի առնելով նաև այն, որ այս ամսվա վերջ մայրաթորում նախատեսված միջոցառումներին իշխանությունը դեռ հրավեր չի ստացել, եւ արդյոք, հա, եկեղեցին շարունակում է այս շարժման կողքին մնալ, այնպես ինչպես ի սկզբանե էր հայտարարվել։ Ես այս հարցին անընդհատ անդրադարձել եմ։ Եկեղեցի իշխանություն հարաբերությունների խնդիր չկա, եկեղեցին խոսում է ճշմարտության մասին, մեր կյանքի այս ապականված եւ կործանված լինելու մասին է խոսում, թե ներքին իմաստով այն մեծ քաոսը, պառակտումները, թշնամությունն ու ատելությունը, որ գոյություն ունի, եւ թե անվտանգային իմաստով բոլոր առումներով։ Ես չեմ պատկերացնի, որ եկեղեցին որևէ ձայն չաներ Արցախի հանձնումից հետո, այս սահմանային խայտառակ վիճակից հետո, Տավուշում տեղի ունեցած այդ
պարտադրանքով տարածքներ ուղղակի հանձնելուց հետո, կեղծ սահմանազատման, սահմանագծման գործընթացից հետո, դա անհասկանալի կլիներ։ Եվ հետևաբար եկեղեցին խոսում է ճշմարտության մասին, իսկ ովքեր ընդդիմանում են այդ ճշմարտությանը, իրեն գիտեն արդեն, և այդ դիրքավորման մեջ գտնվում են այս թշնամիները, ուղղակի թշնամիները։ Իսկ ինչ վերաբերում է հրավերին, չհրավերին, ես տեղակ չեմ, անկեղծորեն ասած, որովհետև մայրաթորը իր ընթացակարգերն ունի, որոշումներ կայացնելու, կլինի, ապագան կիմանանք։ Սեպտեմբերին իշխանությունը կհեռացվի։ Մեր ձգտումն ու ցանկությունն է, որովհետև դա, ինչպես միշտ ասել եմ, այդ ցանկության հարց չի միայն և հնարավոր է կամ հնարավոր չէ հարցը, անհրաժեշտության հարցը, անհրաժեշտություն։ Ինձ համար նորից հետ եկար։ Ինձ համար նույնն է։ Ելակետը մեկն է։ Անհրաժեշտ է թե ոչ, ամեն մարդը այս հարցը պիտի տա իրեն։ Այդտեղից պիտի լինի մեր մեկնակետն ու ելակետը։ Եվ մեր ձգտումը, այո, կա ծրագիր, եւ մեր ձգտումը, մեր ամբողջ ներդրումը, թե կյանքով ներդրումը, թե ընդհանրապես միտված այնց դրան, ոչ թե սոսկ իշխանություն հեռացնել, դա ամենայդ փոքր գործն է, բայց ամենամեծ խոչընդոտն է, իշխանություն հեռացնելու մասին չէ, այո, պետք է իշխանը զրկվեն սրանք, հեռացվեն, բայց սա միտում ունի մեր ամբողջական կյանքի փոփոխությանը, միշտ շեշտել եմ այս մասին, արժեկային փոփոխության մասին է խոսքը, մեր ընթացքի մասին է, մեր որպես պետություն արժանապատիվ կյանք ունենալու մասին։ Ձեզանից որևէ մեկը չեմ կարծում, որ որևէ օր հանգիստ քնում եւ արթնանում է։ Չեմ հավատա։ Միայն հեռացվեն, թե այնուամենայնիվ նաեւ ըստ անհրաժեշտության եւ իրավական իարքի գործիքակազմի հաշվառումներով նաեւ բոլոր իր բոլոր հետևանքներով։ Բոլոր հետևանքներով, որովհետեւ մենք խոսում ենք այո հաշտության մասին, լայն իմաստով, բայց չի կարող լինել հաշտություն առանց արդարության և արդարադատության։ Խնդրում եմ։ Thank you.